Բարևձե սարգելիներ, սովորականի պես այսօրը եւ ժամին եթերում առողջան հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Եվ այսօր մենք խոսելու ենք այն կարևոր թեմայից, որը ցավոք մեր բնակչությունը կարծես թե սկսել է անտեսել։ Եվ ուրեմն այսօր մեր եթերում դիտեք։ Կորոնահամավարակի մասին վերջերս խոսում են ավելի քիչ, քան վերջին 2 տարվա ընթացքում, սակայն այն չի ավարտվել։ Ավելին, այն ունի նաև կյանքին սպառնացող բարդություններ։ Ինչ ելք ունեցավ 72 տարեկան մի տղամարդու կյանքի ու հիվանդության պատմությունը, ով կորոնավարակից հետո մի առժամանակ անց այլևս չէր կարողանում նորմալ շնչել, զրկվելով սովորական առօրյական կենսառիթմից։ Հարգելներ, իհարկե կորոնավարակի ներկայիս թվերը եւ համեմատաբար թեթև ընթացքը հուսադրող է, նաեւ հնարավորինս քիչ քանակի բարդությունների առումով, սակայն ոչ մի դեպքում զգոնությունը չպետք է կորցնի, ոչ ոք, ոչ իր կորոնավարակի մասին տեղյակ անձը եւ ոչ էլ դրանից անտեղյակը։ Ու շնչառական համակարգի հետ որևէ խնդրի առավել եւս շնչարգելության որևէ դրսևորման դեպքում հարկավոր է շտապ դիմել թոքային մասնագետի օգնությանը։ Ինչ խոս կորոնավիրուսը ամբողջությամբ դեռ բացահայտված չի, իր պաթոգենետիկ մեխանիզմները, հետևանքները, հերրակա հետևանքները դեռ ժամանակապետք հասկանամ, թե դա իրանից հետո ինչ էր ապերելու։ Ազատ Աղաբեկյան, Արմենիա բժշկական կենտրոնի կրսքային վիրաբույժ, վիրաբուժական հայկական ասոցիացիայի անդամ։ Քանի որ հեռուստացույցով թվերի ամենօրյա հաշվարկ չկա, ոնց որ գնում է հետին պլան, եթե լինելու է բարդություն, միանշանակ բուժում չստանալու դեպքում դառնում անխուսափելի, բայց ժամանակին ճիշտ բուժում ստանալու դեպքում կարելի է խուսափել նաև այդ բարդություններից, որովհետև հիվանդները ասում են, բայց քան ժամանակ ես պարկեցի, բուժվեցի, բախի տենց եղավ, լինում է անկախ բուժումից անատականը։ Եթե օրգանիզմը նախատրամադրվածություն ունի ինչ-ինչ հիվանդություններ, որի մասին տեղյակ չես դու, ու դա բերելու է կոմոդ բարդությունների ձևավորման, կապ չունի դու բուժում ստացել ես թե չէ, լինելու է այդ բարդությունը։ Իսկ եթե բուժում չստանաս, միանշանակ լինելու է բարդությունը, կան դեպքեր, որ ճիշտ ադեկվատ բուժում ժամանակին ստանալով միանշանակ այն ինչ թվերը, որ ունենք այդ խնդիրները, եթե չլիներ ադեկվատ ժամանակին մոտեցում COVID կենտրոններում բուժում չստանային մարդիկ, դա լինելու էր համատարած։ Եթե տոկոսային առումով մոտավոր կարողամ ասել 5-10%, դա կարող լինել, չգիտեմ, 20-30% միգուցե ավելի, եթե չլիներ այդ վերապրոֆիլավորված կենտրոնները, որտեղ մարդիկ ստացան բուժօգնություն։ Ամենավառ դեպքը որը կնկարագրեք, որը վերջին շրջանում ձեզ հանդիպել է կորոնավարակի հետ կապված, որը թերևս օրինակ կծառայի մյուսներին, որպեսզի չկորցնեն զգոնությունը եւ գիտակցեն, որ կա խնդիր եւ խնդիրը կարող է նաեւ որոշակի առանձնահատուկ արտահայտություն ունենալ։ Իր բարդությամբ շատ ծանր էր հիվանդի վիճակը, ամեն տրամադրող հանգամանք կար տարիքը եւ 70-ից ուղեկցող խնդիրներ, բարձի թողի վիճակ, բայց հիվանդի կողմից, մասնագետների կողմից եղելա ցուցում, ասվելա, ինքը հրաժարվելա։ Ու այն դեպքում էր պացիենտը դիմել, երբ որ էլ չէր կարողանում շնչել, ուրիշ տարբերակ չկար։ 2-3 քայլ անկողնոց տուալետ չէր կարում գնալ, շունչը գծում էր պարզապես, նստած դիրք չէր կարում քնել։ Այլ կերպ ասած, ստանդարտ հայկական իրականություն։ Բանը բանից անցած, այն որ բացատրվեց, որ ուրիշ տարբերակ չկա այս դեպքում, միայն վիրահատականը, ինքը հասկացավ, դե արդեն հնար չկա։ Այդ դեպքում կոնկրետ կար աճ թոքի գրեթե 90%-ի կոլապս, թոքի դեստրուկցիա, բիոպնևմոթորակս, նախկինում մեղած ֆիբրոզացվող հիդրոթորաքսի վերածված, օթակիր խորոչով ամբողջ հեմիթորաքսը փունջ էր։ Հա, սմկած թոքը արմատի շուրջ, վերին բլթի մի հատվածներ մնացել, որ մասնակցում է շնչառությանը, մնացած թոքային հյուսվածքը պատված հաստ կեղևով, կորտեքսով, միանշանակ բաց վիրահատություն, մեծ ծավալի դեկորտիկացիա էր պահանջվում։ Կատարվեց դեկորտիկացիան, թոքը լիարժեք բացվեց, հիվանդը, այսինքն նույնիսկ ծանր վիճակում հնարավոր էր այդ օգնությունը։ Ինքը թոքը հյուսվածքը գուպկայի հատ նման է, ինքը ցենց սեղմվում է, դառնա մի բուր, պատված հաստ կեղևով, վրայի կեղևը հեռացվում է, նորից եթե բացվում է, ինքը գալիս է նախքին տեսքին։ Ճիշտ է, լինում է դեպքեր կախված քրոնիզացիայից, այսինքն վաղեմությունից կամ մի քիչ դժվար բացվի, չբացվի, մի խոսքով ուղեկցող այլ խնդիրների դեպքից կախված։
concret depcum, bațveți Sivande, ir Vodkov, gândați tun, hangi și ira gorținaio, hangi și încelov. Și at go, u zahciumer te inciu, jamanakin, celeseți, u es miciamătățiune, jamanakin, ceareți. Այս պատմությունից թերևս ակնհայտ է դառնում, որ նույնիսկ դժվարաշնչության որևէ դեպքի առկայությունը կարող է բավականաչափ բարդանալ ընդհուպ դառնալ կյանքին սպառնացող վտանգ։ Որ նախանշանները պիտի մարդուն դրդի դիմել բժշկի և ինչպես պիտի մարդը մեր հայկական իրականությունում գործնականում պայքարի կորոնավարակի բարդությունների դեմ։ Ասեմ, մասնագիտականով կորոնավարակի դեպքերը, եթե ունենք հետագա բարդացումներ, դրանք հիվանդները չեն կարող պրոստո անտեսել, անմիջապես ազդելու իրենց շնչական համակարգի վրա, ոնց որ իրենց շունչնակ կտրվելու, այսինքն անտեսելու տարբերակ չեն ունենում տվյալ դեպքում հիվանդները. Իսկ թե ինչ անեն, որ չլինի, դա մի քիչ անհատական է, չկա այնպես հստակ մոտեցում, որ եթե վարակվել է մարդը կորոնավիրուսով, չկա կանխարգելելու հետագա բարդությունները իր հիվանդի կողմից։ Եթե կա շնչարգելություն, սկզբնական շրջանում ինքը փուլերով ընդանում, ունենք ինտերստիցիալ այտուցի ձևով ախտարում թոքերի, եթե դա անցնում է այդ փուլը, ինքը կարա և բուժման ֆոնի վրա դառնալ դեստրուկցիա, թոքը քայքայվի, խորոշներ ձևավորվի և բուժման բացակայության դեպքում, իսկ այն երկու դեպքում էլ կարա լինի։ Հստակ չի, եթե ինքը սկզբնական փուլում ընդունվեց կլինիկա ստացավ բուժում, դա ժխտելու կամ բացառելու ենք հետագա, ինքը կչացնելու է տոկոսը, եթե չլինի բուժում, հավանականությունը ավելի մեծ է, բայց չի բացառելու հետագա։ Բուժում ասելով ինչ ենք հասկանում, թերապևտիկ բուժում, թե վիրաբուժական մոտեցում։ Թերապևտիկ բուժում, սկզբնական շրջանում ինքը ստանալու է թերապևտիկ բուժում, թերապևտիկ բուժման անարդյունավետության հետևանքով, դա էլի եմ ասում, կապված չի բժշկի թերապևտի բուժումից, օրգանիզմի անհատականությունն է, ուղեկցող լիքի հիվանդությունները հաշվի առնելով։ Եթե այդ փուլը անցնում է, այնտեղ արդեն գնում է դեստրուկցիան, խորոշներ է ձևավորվում, այդ դեպքում արդեն վիրաբուժական հարցեր առաջանում։ Բարդացման դեպքում, երբ որ արդեն հերթ հասնա վիրաբուժական, ունենք դեստրուկցիա, խորոշների ձևավորում, ստեղ բացի անտիբիոտիկները, իհարկե հակաբորբոքային, հակավիրուսային սկզբնական շրջանում ստանալի է բուժումները։ Այսինքն խիստ սպეციფიկ բուժում է որևէ դեպքում ինքնագործունեություն ծավալել, եթե կա նույնիսկ չնչին զգացողություն շնչառության դժվարության հետ կապված, չարժե անել, որովհետև հետևանքը կարող է շատ անկանխատեսելի լինել։ Այո, միանշանակ ինքնաբուժությունը սխալ է։ Եթե խոսում ենք արդեն վիրաբուժական մոտեցումների մասին այս խնդիրների դեպքում, ապա խոսքը բաց վիրահատությունների մասին է, փակ, որքան դժվար են այդ վիրահատությունները, որքան հեշտ է ընդհանրապես դիագնոզվում եւ իրականացվում միջամտությունը։ Նայած պրոցեսի ընդգրկվածությունից, զբաղեցած իր չափերից վիրաբուժական, եթե մինիմալ չափի է լինում, փոքր, այսինքն ունենք մենք ենթադրենք պերիֆերիկ ծայրամասային ինչ-որ դեստրուկտիվ խորոչ, որը փոքր չափսերի է, դա կարա լինի էնդոսկոպիկ եղանակով, այսինքն մինիմալ ինվազիվ թորակոսկոպիկ եղանակով այդ ախտարված օջախը հեռացվում է։ Այո, փակ եղանակով կտրվածքի արվում, հեռացվում է։ Այո, փոքր կտրվածներ, իսկ եթե ընդգրկվածությունը մեծ է ունենք միջին սեգմենտներում, հա, ու կարող է խորոչ ավելի մեծ լինի, նայած որ տեղակայմանն է, պերիֆերիկները հեշտ է գնում դրանից, եթե դեղ ունենք ավելի մեծ ընդգրկվածության, դա արդեն բաց վիրահատության կարիք կա։ Զարգացած երկրների կողմից ուղեցույցներ ունեք այս դեպքերի հետ ինչպես վարվել, որտեղից ծագեց այս հնարավորությունը։ Ուղեցույցներ միանշանակ կա, այդ գայդլայնները ուղղակի մի քիչ դրանք պետք է մեր էթնիկ խմբի հետ ադապտացվել, իրանց մոտեցումները ու ժողովրդի դիմելությունը մի քիչ տարբերություն կա, մենք որ բացառապես առաջնորդվենք գայդլայններով, մի քիչ անհամապատասխանություն է շատ լինի։ Բնականաբար այնտեղ պլանային այցելությունները մեզ մոտ բացառվում է այս տարբերակը։ Մինչև հիվանդը ասում է, չգիտեմ, էլ հնարավորություն չկա, ապտեկայից անոթին դեղ տվեց, էլի չոքնեց, մի քիչ լավ է, այդ ամեն փուլը չի անցնում, որ տարբերակ չունենք, էլ լավ չեմ, չի լինում գնանք հիվանդանոց, այդ դեպքում նոր հասնում ես։ Բժիշկ, որքան տարածված են նման դեպքերը մեզ մոտ պայմանավորված կորոնավարակի հետևանքների հետ և ինչ ժամկետներում է հնարավոր վերականգնումը, արդյոք որքան հուսադրող տոկոս է, հա, կազմում վերականգնվողների թիվը։
Տոկոսային առումով կդժվարանամ ձեզ տոկոսներ ասել, որտեղ դա պետք է ստատիստիկա անցկացնել, COVID ասոցացված դեստրուկցիաները թոքի։ Քիչ չի, մի խոսքով, եթե համապատասխան ժամկետումը դիմել կա ճիշտ նեղ մասնագիտական մոտեցում, ելքը մեծ մասամբ բարենպաստ է լինում։ Իսկ այն հուսադրող է, լավանալու են միջամտությունից հետո։ Նորությունը նրանով է, որ ինքը COVID ասոցացված վիրուսով է, բայց մենք մինչև այս COVID ասոցացված վիրուսը եղել են թոքի աբսեսներ, որոնք համարյա նույն ձևով ընթանում թոքի հյուսվածքի քայքայում, խորոչ, հետո դա բացվում է պլևրալ խորոչ, մի խոսքով իր հետո բարդություններով։ Այսինքն ինքը որպես այս տեսակ վիրաբուժական մոտեցում մեր համար նորություն չի։ Այսինքն այն խնդիրը չի, որ ուղղակի պատճառն է նոր։ Այսինքն պատճառը COVID վիրուսն է իր հետևանքներով, բայց հետևանքը նորություն չի մեր համար։ Այլ կերպ ասած, բուժաշխարհի համար սա նորություն չի, սա նորություն է ուղղակի բնակչության համար, որը պիտի գիտակցի, որ եթե COVID-ով հիվանդացել, բուժվել է որևէ տարբերակով, նույնիսկ եթե դա ինքնաբուժություն կամ թե տարածքային թերապևտի մոտ բուժում է եղել, բայց մնացել են մնացորդային երևույթներ, պետք չէ սպասել, որ ինքնուրույն դրանք կանցնեն, որովհետև շատ տարածված է այն հանգամանքը, որ ասում են 1-2 ամիս հնարավոր է COVID-ից հետո լինեն որոշ խնդիրներ շնչառության հետ կապված կամ գանգատներ։ Ունենք նման դեպքեր, այո, լինում է մեծ մասամբ COVID-ով վարակվելուց հետո կա 1-2 ամիս հետո մի քիչ որտեղ ընդ ֆիբրոզ փոփոխություններ է գնում։ Այսինքն կարծրացման, հա։ Այո, ֆիբրոզ փոփոխություններ կարծանում, այսինքն շնչական ծավալը փոքրանում, փոքրանալու հետևանքով ալվեոլների ֆիբրոզացման դրանով պայմանավորված, բայց կոնկրետ վիրաբուժական միջամտության դեպքերի ժամանակ չեն կարող ասել, թե հետո կանցնի 2 ամիսը։ Բոլոր դեպքերում դիագնոստիկա է պահանջում պրոֆեսիոնալի մոտ։ Դիագնոստիկա, այո, դիագնոստիկա կոնկրետ դեպքով ենք ընթարաճում։ Այս դեպքի համար պետք է 2 ամիս, այս դեպքի համար պետք է 1 ամիս, այս դեպքը պետք է վիրահատվի, այս դեպքը պետք է պարկի բուժում, ստացիոնար պայմաններում սենց է լինում։ Չեն կարող ընդհանուր ասենք վարակվել ես, լավա, դիմացի լավ կանցնի, հա, սենց, չէ, պետք է հետազոտվի, հասկանանք տվյալ պահին, տվյալ պացիենտի գանգատից ելնելով ինչ խնդիր ունենք։ Հետազոտվումը հասկանում ենք, որ զուտ հետ COVID-ային այդ ֆիբրոզ փոփոխություններն է, մի քիչ ջերմելն է, այդ կարանք ասենք 1 ամիս, 2 ամիս, 1.5 ամիս հետո դրանք անցնելու է, բայց այդ ընթացքը պետք է դինամիկ, եթե ինքը կլինիկորեն վատացում ենք ունենում, պետք է նորից գա, նորից հետազոտվի, այսինքն 1-2 ամիսը չենք սպասում։ Ինչ ասեկոսներ են շրջանառում մեր բնակչության մոտ վատթարացնող բժիշկ հիվանդ հարաբերությունը, ինչու մեր մարդիկ չեն սիրում բժիշկներին դիմել կանխարգելիչ լուսավորչական այցով կամ նախնական գանգատների շրջանում, այս և այլ հարցերի պատասխանները դիտեք այսօր մեր եթերում։ Իհարկե, կորոնա համավարակի սկզբնական բուրըն արտահայտության շրջանում մեզանում գրեթե համատարած կատարվում էր թոքերի համակարճային շերտագրում, ընդ որում երբեմն առանց հիմնավոր պատճառի, առանց հետազոտության համար ճշգրիտ ժամկետի հաշվարկման եւ այլն, բայց մասնագետները բոլոր դեպքերում ուրախ էին դրա համար, քանզի այդպես գոնե որոշակի առումով կանխարգելիչ սկրինինգ հետազոտություն անցավ մեր բնակչության զգալի մասը, արդյոք դրա կարիքը կա նաեւ հիմա։ Նորմալում յուրաքանչյուր մարդ տարին 2 անգամ պետք է դիմի պրոֆիլակտիկ կանխարգելիչ ու միևնույն ժամանակ լուսավորչական այցի նպատակով բժշկական օգնությանը, ընդհանուր պրոֆիլի մասնագետի, նույնիսկ առանց որևէ գանգատի։ Մեզ մոտ այդ մասնագետները պոլիկլինիկաների թերապևտներն են, ամբուլատորիաների ընտանեկան բժիշկները, մասնավոր ապահովագրությունների բժիշկ-թերապևտները։ Սակայն եթե մարդը որևէ խնդիր ունի կամ ստանում է բուժում, դա հնարավոր է ավելի հաճախակի պահանջվի ընթացքի գրագետհսկողության և ժամանակին շտկումներ անելու համար։ Մեզ մոտ նման բան հիմնականում չի դիտվում, միջդեռ լավ կլիներ, որ մարդիկ օգտվեին առողջության պահպանման առաջնային ուղղակի նման օրինակ բուժ ծառայություններից, որոնք ի դեպ մեզանում պետական պատվերով են, կամ այդ նպատակով հնարավոր է մասնավորից ձեռք բերել առողջության ապահովագրության համեմատաբար մաչելի փաթեթներ, որպեսզի անհրաժեշտության դեպքում կատարվող այցերը բժիշկներին և նրանց նշանակած հետազոտությունները լինեն բացառապես նպատակային։ Բացի COVID ասոցացված թոքաբորբից կամ դրա հետևանքներից ունեցել ենք լիքը օնկոպրոցեսների բացահայտում, որովհետև գաղտնիք չի, որ թոքերի ուռուցքային հիվանդությունները հիմնականում ասիմպտոմ են ընթանում, այսինքն կլինիկորեն ոչ մի գանգատ։ Կլինիկա ունենում ենք այն ժամանակ, երբ որ կոպիտ ասած բանի ցանցած վիճակում է լինում, այսինքն 4 ստադիա մետաստազներ այլ օրգան համակարգերում, այդ դեպքերում է լինում, երբ որ կլինիկայա
դրսևորում ու հիվանդները դիմում են հիվանդանոց։ Ու այս առումով, այս սկրինինգը, այո, բավական դրական ազդեցություն ունեցավ ուռուցքային հիվանդություններով տարապող հիվանդների դեպքում, որ վաղ շրջանում հայտնաբերվեց և բնականաբար ավելի հնարավորությունները ավելի լայն էին օգնելու հավանաբար։ Հետագա իրանց պրոգնոզը լավացնելու համար, ճիշտ ժամանակին բուժօգնություն ստանալու համար։ Ինչ կարծիք եք, ընդհանրապես մեզ նման սկրինինգներ պետք են շնչառական համակարգի հետ կապված։ Միանշանակ պետք են։ Ոչ միայն մեր առումով, այլ մնացած նեղ մասնագետների առումով, քանի որ հաշվի առնելով մեր ազգի մենտալիտետը էլի մինչև բանը բանից չի անցնում, չեն դիմում հիվանդանոց։ Իհարկե հասկանալի է, որ հատկապես թոքային խնդիրների հետ կապված այդ սկրինինգը բավականին թանկարժեք է, բայց բոլոր դեպքերում մենք ունենք բարձի թողի վիճակ այս առումով, և այս խնդիրը պետք է լուծել։ Թանկության համար ասեմ, առողջությունից թանկ ոչինչ չկա, բայց դա գնահատում եմ վերջում։ Եթե ներդրվի նախարարության կողմից համընդհանուր ապահովագրության մեխանիզմը, այդ ժամանակ միգուցե ավելի հանգիստ ապահովագրություն ունի ու ժամանակին թվում դիմելություն կլինի էլի սկրինինգ հետազոտությունների համար։ Ինչ վերաբերում է մեր ժողովրդին, դիմելու, եթե մնա իրենց, որ սկրինինգային եղանակով իրենք իրենց առողջության մասին մտածելով դիմեն, մի քիչ կան դիմողներ, բայց շատ քիչ տոկոսն է։ Միջև այդ ամենը, ովքեր են ռիսկի խումբ համարվում թոքային խնդիրների առումով և ովքեր պիտի գոնե կամավոր բնույթի սկրինինգի ենթարկվեն։ Ռիսկի խումբ համարվում է 50-նանց կամ չնայած հիմա գնալով հիվանդություններն ավելի երիտասարդանում են, տենց կոնկրետ հայտարարություն անել են մի քիչ սխալ կլինի։ Տարիքը ավելի որքան բարձր, ավելի հավանականությունը ավելի շատ, գոնե մինիմալ ռենգեն հետազոտություն կարելի անել։ Գոնե իրանք ծխողները տարիքը բարձր տարիք ունեցող անձինք, ընդհանրապես մնացած բոլոր մարդիկ հանրությունը պետք է հետևողական լինել։ Իսկ եթե դուք մի անգամ ռենգեն հետազոտություն անցնի, արդեն մասնագետը խորհուրդ կտա հաջորդ հետազոտությունը պետք է անել 6 ամիսը մեկ, թե անել 1 տարին մեկ։ Արդեն անհատական կոնսուլտացիայի ժամանակ բարձ կլինի հետագա անելիքը։ Գոնե այդ ռենգեն հետազոտությունը, որ արվի, հետո նոր դրանից ինչ-որ խնդիր կլինի, արդեն նոր կաթ հետազոտություն, որ ավելի թանկարժեք է։ Ուզում եմ հուշել նաև մեր հեռուստադիտողներին, ովքեր վաղուց հազում են և որևէ բան չեն ձեռնարկում, պետք չի ամեն անգամ հույս դնել, որ լավ է լինելու, որովհետև ցավոք երբեմն տարիներ շարունակ հազում են, ասում են, դե ես ծխող եմ և նույնը հազալու եմ, և վերջում արդեն խնդիրն է հայտնաբերվում բավականին ուշ շրջանում։ Այո, հատկապես ծխողների մոտ։ Աստվածից ակնհայտ է դառնում, որքան վաղ մարդը հետազոտվի, այդքան վաղ կախտորոշվեն նրա մոտ առկա ախտաբանությունները։ Այդպիսով դրանցից նա կազատվի առավելագույնս գրագետ, հեշտ ու թեթև բուժմամբ, նույնիսկ եթե այն վիրահատական է ու վերաբերում է թորակալ, այսինքն շնչառական համակարգի վիրաբուժությանը, մեկ այլ կերպ ասած՝ կրծքային վիրաբուժությանը։ Թորակալ պաթոլոգիաների գրեթե բոլոր ծավալի դեպքում կա հնարավորություն մարդկանց օգնել։ Հայաստանում հնարավոր է։ Այո։ Ինչու հենց թորակալ վիրաբուժություն։ Որովհետև ամենակարևոր օրգանը ըստ ինձ թոքն է։ Լիաթոք ծիծաղել, լիաթոք շնչել, ոնց որ հոգին թոքերում լինի մարդու, կարևորը թոքերն է, անձի բնույթից է կախված։ Ես արագ արդյունք եմ ակնկալում ու մեր պարագայում հիմնական բնի մոտ թորակսների ժամանակ, երբ որ մարդը շունչը կտրվում, այդ մարդը չի կարում շնչի ու քո միջամտությունից հետո անմիջապես պացիենտ ասում է, արդեն շնչում եմ, շունչս բացվեց, շնորհակալություն, այդ արդեն այդ արդյունքը, որ միանգամից տեսնում ես, դա հաճույք է։ Ձեր լավագույն ուսուցիչ այս առումով ով էր։ Իմ ուսուցիչները եղել են Հովանեսյան Արտակ Կարենիչը, Սողոմոնյան Գայք Սերգեյիչը, հայտնի մասնագետներ։ Այո, Հովանես Կարպիսովիչը, Սարգսակյանը։ Իհարկե հոյակապ է, որ հնարավորություն կա սովորել աշխատել այն մարդկանց մոտ, ովքեր իսկապես միանշանակ է, շատ ուրախ եմ, գոհ եմ, որ շփվել եմ իմ ուսուցիչների հետ, իրանցից լիքը բան սովորել եմ, ափսոս ժամանակը արդինատուրան կարճ է, որովհետև էլի լիքը բաներ կա սովորելու, միշտ կա սովորելու։ Որքան դժվարուղի է կանցել այս աշխատանքին հասնելու համար և երազանքը իրականությունում տեսնելու համար։ Բժշկի ուղին դժվար է, ինչ խոսք, 10 տարի սովորելուց ու հետո էլի սովորում ենք, աշխատում ենք, սովորում ենք ամեն տարի, ամեն դեպք, ամեն հիվանդ
ամեն հիվանդություն մեզ սովորեցնում է, որտեվ կյանքը շարժում է, չի ստաբիլ չի, միտեղ ֆիքսված չի մնում։ Սովորում ենք նոր մարտահրավերներ, նայեք կորոնավիրուսը մեզ օրինակ, դեռ ամբողջությամբ այլ իրականություն ստեղծեց մեզ համար։ Ինչ եք կարծում, երիտասարդ մասնակիցների համար զարգացման հնարավորություններ կան եւ ինչ է տալիս մեզ բժիշկների կրեդիտավորման համակարգը, որը գործարկվել է եւ կարծես թե բավականին լավ ընթանում է։ Դե կրեդիտավորման համակարգը եթե չընթանա, լիցենզիա չի լինելու աշխատելու։ Իհարկե, դա էլ իր հերթին նպաստում է մասնագիտական, ոչ մասնագիտական վերապատրաստումներ, իմաստը դա է։ Ու անկախ տարիքից, երիտասարդ թե տարիքով, այդ ասեցի, քանի որ ունենք դինամիկա շարժում, նոր հիվանդություններ, ամեն ինչ փոխվում է, մոտեցումները, հիվանդությունները ձևափոխումը, իրանք նպաստում է նոր մոտեցումների, այսինքն հետ չմնալու։ Ստացվում է ամբողջ կյանքի ընթացքում բժիշկը պիտի սովորի։ Դա իրատեսական է։ Միանշանակ օրգանիզմը մի ընդհանուր համակարգ է, բաղկացած տարբեր օրգան համակարգերից, ու չի կարա մեկ օրգան համակարգում խնդիր է չանրադառնա օրգանիզմի մնացած համակարգերի վրա, ինչ որ չափով, միգուցե այդ անրադարձը մենք չտեսնենք, բայց կա անրադարձ։ Պետք է մասնագետները միանշանակ իրար հետ քննարկեն, հասկանան ոսկե միջին գտնել տվյալ պացիենտի դեպքում, որ չվնասել, փորձել օգնել առանց վնասելու։ Այսինքն, եթե տվյալ մասնագետը իհարկե ցուցում գտել է, որ բացի ինձանից դու եկել ես իմ մոտ, դիմել ես, ես նեղ մասնագետ եմ, գտնում եմ կարիք, որ իմ պրոֆիլից բացի կարա այդ հազը առաջանա նաև ես ինչ կետից, ես ինչ մասնագետի մոտից, ես քեզ ուղղորդում եմ նրա մոտ, դա չի նշանակում պաստալ, դա նշանակում է փորձել գտնել քո հիմնական հիվանդությունը, ու այդ գտնելուց հետո քեզ բացածել, որ կա այսինչ խնդիրը, այսինչ խնդիրը կարա արմատապես լուծվի, թե չի կարա, ձեզ պետք է տևական ժամանակ լեորայական բուժում, պետք է բացես հետազոտությունից կատարել մյուս հետազոտությունը, դա իրար շղթաչի, դա քմաճույքով չի, օրգանիզմը տարբեր օրգան համակարգերից բաղկացած մեկ ընդհանուր համակարգ է։ Եթե ուզում եք բուժվեք, լիարժեք, հասկանաք ձեր խնդիրը, հիվանդությունը որտեղից էր գալիս, ինչ պետք է անել, ինչ լուծումա պետք տալ, պետք է դրան նորմալ նայել։ Ժողովրդին կցանկանամ առողջություն, այս իրավիճակում երկրին խաղաղություն, այս վերջերս ավելի շատ խաղաղությունից ենք, ավելի շատ կոչ ենք անում խաղաղություն, քան առողջություն, մի տեսակ դա ունի իր իմաստը, այո, հետևողական լինել, ինքնաբուժությամբ չզբաղվել, խնդրի դեպքում դիմել մասնագետի, ու հիշեք, որ առողջությունը ամենաթանկն է։ Այդ ինչ որ գումար աշխատում եք, ստեղծում եք, դա առողջության հաշվին է արվում։ Եթե չլինի այդ առողջությունը, չեք կարելու ստեղծեք։ Այսինքն մի խնայեք այդ գումարը առողջության հաշվին։ Պետք է այդ առողջությանը հետևեք, որ կարենաք աշխատեք։ Անկասկած մեզանում բուժանձնակազմի կրեդիտավորման համակարգը փրկություն է առաջին հերթին մեր բնակչության համար։ Առավել բարձրակարգ բուժ բասարկում ստանալու համար երկրով մեկ, օգտվելու բժիշկների թիմային աշխատանքից հարկ եղած դեպքերում ամենաժամանակակից տեխնոլոգիաներով, անհետաձգելի դեպքերում արագարձակական առումով և մնացյալ բոլոր տեսանկյուններից։ Իդեպ, այս առումով պետք է ասել, որ եթե ձեր կողքին որևէ մարդ ունի բուժօգնության կարիք, իսկ դուք չգիտեք, թե կոնկրետ ինչ է և ինչպես կարող եք օգնել, լավ կլինի առանց ինքնագործունեության անմիջապես հրավիրեք անհետաձգելի օգնության ծառայություն։ Իսկ մեր այս հանդիպման համար նախատեսված էր այսքանը։ Եղեք առողջ, կհանդիպենք հաջորդ նույն այսօրը և ժամին։ Ցտեսություն։